նախագծի հովանավոր Զարթխանուց սրահ։ Ծանոթացեք Զարթխանուց սրահ։ Բարձրակարգ, լյուքս դասի և նորաձևության վերջին խոսքին համահունչ ոսկյազարդ էր։ Ցանկացած առիթի համար մեկ հարկի ներքո։ Զարթխանուց սրահում կարող եք գտնել ամուսնական մատանիներ, ոսկյա շղթաներ, կախազարդեր, թևնոցներ ձեր իսկ պատվերով։ Հեղինակային և սերտիֆիկացված զարդերի չկրկնվող տեսականի, համաշխարհային բրենդերի լավագույն նմուշներ։ Պատվիրեք իրապես չկրկնվող զարդեր և մեր մասնագետները կպատրաստեն ձեր երազած պատվերը, իսկ մեր անձնակազմը կօգնի ձեզ կատարել ճիշտ ընտրություն։ Զարդ, ոսկյա փայլով առանձնացող ոչ։ Նախագծի հովանավոր 911 Detox Center։ Մարդը սպաս է պատրաստում և ինքն էլ ուտում է, դա կոչվում է ինքնա սպասարկում։ Բարի երեկո, Լոս Անջելեսում այս պահին իր աշխատանքն է սկսում Armenian Evening-ը և իհարկե MJTV ուղիղ եթերում։ Հաղորդում, որի ընթացքում մենք հյուրընկալում ենք շատ հետաքրքիր հյուրեր, ովքեր պատրաստում են մեզ համար անակնկալներ։ Իհարկե մի քանի ընդգրկված նորություններ մեր եթերում և շատ էլի շատ հետաքրքիր բաներ։ Եվ այսպես Armenian Evening-ը AMJTV ուղի եթերում սկսում է իր աշխատանքը։ Սիրելի հեռուստադիտողներ, մինչ անցնեմ նորություններին այսօրվա ընդգրկված, սիրով ուզում եմ ներկայացնել մեր նախագծի գործընկերներին և շնորհակալություն հայտնել իրենց աջակցության համար, նրանք մեր կողքին են շատ երկար ժամանակ, և այսպես Armenian Evening նախագծի գործընկերն է Զարթ Ոսկյա իրերի խանութ սրահը, մի խանութ, որտեղից դուք կարող եք ձեռք բերել բարձրակարգ ոսկյա զարդել, այն էլ ամուսնական մատանիներ, ոսկյա շղթաներ, կախազարդներ, թևնոցներ ձեր իսկ պատվերով, նաև հեղինակային և սերտիֆիկացված զարդերի չկրկնվող տեսականի և համաշխարհային բրենդների լավագույն տեսականի, լավագույն նմուշներ։ Իդեպ էքսկլյուզիվ բարը չենք մոռանում, որովհետև էքսկլյուզիվ բարը հենց վերաբերվում է Զարթ Ոսկյա իրերի խանութ սրահին, որովհետև այստեղից դուք կարող եք ու ձեռք բերել էքսկլյուզիվ համաշխարհային բրենդների էքսկլյուզիվ տեսականը։ Ինչ է հարկավոր, որպեսզի այդ ամենը ունենաք։ Առաջին հերթին, եթե գտնվում եք այս պահին Հայաստանում, Երևանում, գնում եք միանգամից Խորենացի 24, հայտնի ոսկի շուկան։ Այնտեղ հենց համար 4 խանութն է Զարթ Ոսկյա իրերի խանութ սրահը, գնում եք, ասում եք, գիտեք, մենք լսել ենք Armenian Evening հաղորդաշարը, ասես լավ-լավ բաներ ունեք։ Այդ լավ-լավ բաները վերցնում եք ու ձերը տանում եք։ Եվ երկրորդ տարբերակը զանգահարում եք, եթե գտնում եք նույնպես Հայաստանում այս պահին, զանգահարում եք 077-99-33-44, իսկ եթե գտնվում եք այս պահին Հայաստանից դուրս, ապա կապ եք հաստատում WhatsApp-ի միջոցով, +374-91-40-76-34, Զարթ Ոսկյա իրերի խանութ սրահ, ոսկի խանութ։ Մեր նախագծի գործընկերն է 911 Detox Center-ը, կազմակերպություն, որը օգնում է շատ և շատ մարդկանց, ովքեր ունեն վնասակար սովորություններ, ովքեր ունեն խնդիր և ուզում են ձեռք ազատվել այդ խնդիրներից, օգնում է այդ մարդկանց, վերադարձնում է լիարժեք կյանքի, այնպես որ եթե ձեր շրջապատում կան նման մարդիկ կամ հենց դուք ունեք այդ խնդիրը, ապա հավատացեք, պետք է դիմել 911 Detox Center, որովհետև սա լավագույն լուծումն է։ Հեռախոսը համարն է 409-9911։ Եվ այս պահին, սիրելի հեռուստադիտողներ, շատ արագ անցնեմ նորություններին, որոնք ընդգրկել ենք այս շաբաթ։ Կանադայում հետազոտողները պարզել են, որ ինտերնետը ավելի վտանգավոր է աղջիկների հոգեկան վիճակի համար։ Իդեպ հետագայում պարզվեց, որ բոլոր հետազոտողների երեխաները աղջիկներ են։ Իտալացի գիտնականները արհեստական աչք են ստեղծել, աչքը գրեթե ոչնչով չի տարբերվում իսկականից, ուղղակի արհեստական աչքով ում նայում ես, միանգամից աչքիցդ ընկնում է։
Եվ այսպես իրեն հեռուստադիտողներ, սա մեր նորություններն են եւ մի քանի վարքյանից սիրով կներկայացնեմ մեր այսօրվա հյուրին։ Սիրելի հեռուստադիտողներ, այսօր Armenian Evening նախագծի հյուրն է սիրված երգչուհի, այսպես ժողովրդական երգի վարպետ, վարպետուհի Հայկուի Բաբախանյանը։ Հայկուի ջան, բարի երեկո։ Բարի երեկո, Արմեն ջան։ Շատ շնորհակալ եմ քեզ հրավերքս չմերժելու համար։ Այսօր կարծում եմ շատ հետաքրքիր միասին երեկո կանցկացնենք, կզրուցենք, կխոսենք եւ իհարկե անակնկալը պարտադիր հաղորդման ավարտին։ Անպայման ես էլ ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել հրավերի համար, որովհետեւ այս երեկոն կարծես տարբեր էր մնացած երեկոներից եւ էլ ավելի հետաքրքիր վստահել։ Հայկուի ջան, դե ամեն ինչ սկսվեց, երբ այսպես դարձար ժողովրդական երգիչ նախագծի հաղթող, բայց դա սկիզբը չէր։ Դա իհարկե սկիզբը չէր։ Այ ես կուզեմ մի քիչ խոսենք սկզբի մասին, որովհետև դա կարծում ժողովրդական երգիչ նախագիծը դա մի էտապ էր, մի քայլ էր, որը էլ ավելի այսպես քո տաղանդը, քո աշխատանքը եւ այլ ունեցավ իր արդյունքը, հա, այսպես։ Այս սերը դեպի ժողովրդական երգեր, որտեղից է այդ սերը, եւ ես նաեւ ուզում եմ ասել, որ դրա հետ մեկտեղ իհարկե ժողովրդական երգերից բացի դու նաեւ դաշնամուրային բաժնում ես սովորել, այսինքն դաշնամուրի հետ նույնպես կապված ես։ Այ խնդրեմ մի քիչ պատմես, ոնց սկսվեց սերը դեպի ժողովրդական երգեր, որովհետեւ դե կարծում գաղտնիք չէ, որ դա այդքան էլ տարածված չէ, հա, սովորաբար, որովհետև միշտ այսպես դեռահասները, հա, ժամանակակից ավելի ընց ինչ որ պես։ Այո։ Չգիտեմ, չեմ կարող ասել, թե այդ նշած տարբերակը ինչու ինձ չկապավ իմ սրտին, բայց ես սիրել եմ ժողովրդական երգը դեռ մանուկ հասակից, մանուկ չեմ ասում, 2 կամ 3, ոչ իհարկե, 6-7 տարեկանից, եւ արդեն 8 տարեկանում այսպես հստակ որոշում իհարկե ընտանիքիս օգնությամբ կայացրեցինք, եւ ես գնացի Ջիվանու անվան աշուղական դպրոց, որը գտնվում էր Երևանում։ Իսկ ես այդ ժամանակ ապրում էի Հրազդանում, քաղաք Հրազդանում։ Այսինքն Հրազդանից հասնում է Երևան։ Բախտս բերեց, որ ուսուցչուհիս Հրազդանից էր։ Եվ այսպեսի մի պայմանավորված ունեցանք, որ գնամ ենտեղ իր մոտ դասերի ուսուցչուհիս մոտ Հրազդանում, եւ ամիսը մեկ անգամ այսպես հաշվետու քնության տեսքով ներկայանում էինք պարոն Պողոսյանին, մեր ժողովրդական արտիստ, եւ այսպես իր կարծիքն էինք լսում, շտկումներ եւ այլն եւ այլն։ Երևի հենց այս դպրոցի, երևի չասեմ, վստահ եմ, որ հենց այս դպրոցն էր իր շատ ավելի մեծ ներդրում ունեցավ իմ հետագա ուրեմն ճանապարհի վրա, որտեղ ես ավելի հստակ սկսեցի քայլել հենց այդ ուղությամբ եւ շատ լավ, Հայկուի ջան, տես, դու 6-7 տարեկանում ժողովրդական երգեր էր։ Այդ դա ես ուզում եմ հասկանալ, այսինքն ես ի դեպ նաև շատ լավ է, որովհետև տվյալ պարագայում երբ ծնողները աջակցեցին այդ ամենին, այսինքն, չէ, որովհետև դե հիմա ծնողները կարող են ուշադրություն չդարձնեին, կամ վերջին հաշվը, դա լավ, ինչ է, ի՞նչ է։ Չէ, ծնողները հենց իրենք էլ շատ սիրում էին, մեր տատիկ-պապիկի հետ ենք ապրել, եւ դա ինձ համար երևի բախտավորություն էր, որովհետև նրանք իրենք էլ սիրում էին ժողովրդական երգը, եւ մեր տանը մշտապես լսում էինք մեր վարպետների կատարումները։ Այսինքն, իսկ երբ որ հյուրերը հավաքվում էին, շոյում էր, երբ որ հյուրերը հավաքվում էին, արի աղջիկ ջան, արի, արի, միայն աղջիկ ջանը, չէ, հայրիկը, հորակույրները, մայրիկը, այսպես բոլորս շատ երաշտական ընտանիք էր, ընտանիք է մեր ընտանիքը, եւ բոլորս երգում էինք, եւ այստեղ պետք է նշեմ, որ մեր բոլոր առիթների հենց այն երգը, որ մշտապես կա, չէ, որ այդ երգը, այդ երգը պարտադիրն է, այդ երգը մեր տան մեջ Աշուխ Շահենի Զեփյուրի նման երգն էր, որը ես այո երգել եմ այդպես այդ տարիքից մինչև այսօր էլ։ Կարո՞ղ ես ընդամենը մի քանի վարքյան հենց հիմա երգես այս, հենց այս պայմանը։ Էլի կհսկե գիշերուց երեք, մենակ թե յարջան շուտ-շուտ այգիս եք։ Ջան, բրավո։ Հայկուի ջան, դե համենայն դեպս նաև ուզում եմ նշել, որ դու հետագայում ավարտել ես կոնսերվատորիան եւ կոնսերվատորիան ավարտել ես կարմիր դիպլոմով։ Մինչ կոնսերվատորիա հասնելը, ահլել ես բան ավարտել։ Ավարտել եմ այո Ջիվանու դպրոցը, որի դաշնամուրային բաժինը, այդ դաշնամուրային երաժշտական դպրոցի 7-ամյա կրթություն,
Որից հետո արդեն դպրոցն ավարտելուց հետո 2 տարի սովորել եմ Ռոմանոս Մելիքյանի անվան երաշտամանկավարժական ուսումնարանում, որից հետո նոր։ Որից հետո արդեն դիմեցի Երևանի պետական կոնսերվատորիա, Կոմիտասի անվան եւ ընդունվեցի անվճար։ 4 տարի սովորեցի, այո, ավարտեցի կարմիր դիպլոմով, որից հետո արդեն մագիստրատուրա եւ նոր կարմիր դիպլոմով ավարտեցի, այո։ Իսկ ես գիտես ինչ տենց հետաքրքիր, այ կարմիր դիպլոմով ավարտել իհարկե շատ ողջունել է, դրանում ոչ մի խոսք, բայց այնուամենայնիվ այդ կարմիր դիպլոմը օգնեց, եթե դու օրինակ չավարտած, ավարտած լիներ ոչ կարմիր դիպլոմով։ Այո, վստահեմ իր դերը ունի իմ կյանքում այդ կարմիր դիպլոմը։ Քեզ համար միանշանակ ունի, բայց ընդհանուր որպես հետագա գործունեության համար, եթե կարմիր չլիներ, այլ կանաչ լիներ։ Դե կարմիր լիներ, թե կապույտ լիներ, ես արդեն այդ ժամանակ ոչ ընդունվելը կոնսերվատորիա, արդեն իսկ ժողովրդական երգիչ նախագծում էի, որովհետև ես 10-րդ դասարանում էի, իննում էի սովորում, փոխադրվում էի 10-րդ դասարան, երբ գնացի նախագիծ, եւ այդ ժամանակ չկար այդ կարմիր եւ կապույտ դիպլոմները, կար միայն ժյուրիի քվեարկություն եւ ժողովրդի քվեարկություն, իհարկե, որի արդյունքում ժյուրի եւ ժողովրդի միահամուռ, ուրեմն, քվեարկության արդյունքում ես դարձա նախագծի հաղթողը, որի համար եւս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել, որովհետեւ նրանք էլ իրենց հերթին նպաստեցին իմ էլ ավելի առաջ գնալուն եւ քայլելուն եւ էլ ավել վստահ լինելու, որ իմ ընտրած ուղին, այո, ճիշտ է։ Այո, շատ լավ։ Եվ փաստորեն մենք հասկացանք, որ այսինքն շատ երկար ճանապարհ դու անցար, մինչ այդ նախագիծը եղավ, դարձար նախագծի հաղթող, եւ այդ դրանից հետո արդեն սահուն կերպով ես ուզում եմ իմանալ, ինչպես հետագայում արդեն հայտնվեցին Միացյալ Նահանգներում, կապ ունեցավ առհասարակ նախագծում հաղթելը թե ոչ այդ ամենի հետ, եւ մի քիչ այդ դրա մասին արի զրուցենք, այսինքն ոնց ստացվեց քո հայտնվելը Միացյալ Նահանգներում, եթե չհաղթեիր օրինակ ժողովրդական երկրից նախագծում գայր Ամերիկա թե ոչ։ Արմեն ջան, կյանքը լի է իհարկե անակնկալներով, ես նշեմ, որ 2008-ին արդեն համերգներով այստեղ հայտնվել էի։ Հայտնվել էր արդեն գալ։ Տուրիստիկ արկավիճակով։ Ես ներողություն եմ խնդրում, երբ էր ժողովրդական երգիչ նախագիծը, այսինքն երբ 2008 թվականին։ 2008 թվականին դու արդեն հաղթեցիր եւ արդեն համերգներով գալիս էր։ Համերգներով ամեն տարի գալիս էին այստեղ։ Իհարկե դա տևեց 10 տարի, այդ ընթացքում ես ամուսնացա, հասցրեցի ունենալ 2 հրաշալի բալիկ, 2 տղազավակ։ Եվ այստեղ գալուս պատճառը եղավ հենց փոքր տղած, որի մասին այսպես շատ կարճ կասեմ, որովհետև շատ շատերին այդ հարցը հետաքրքրում եւ շատ շատերն են երբեմն վիրավորական մեկնաբանություններով հանդես գալիս, միգուցե իրենց համար դա այսպես պարզապես մի գրվածք է, որ կարելի գրել եւ անցնել, բայց ուզում եմ ասել, որ ամեն ձեր գրած այդպիսի մեկնաբանությունը, հավատացեք, որ մինչև սրտիս խորքն է գնում եւ իսկապես շատ ծանր եմ տանում, որովհետև շատ են գրում հայրենիքը թողեցիր, հեռացար, հայրենիքը հեռվից ես սիրում, բայց այդպես չէ եղել, բնավ իմ Միացյալ Նահանգներ գալու նպատակը եւ պատճառը եղել է տղաս, որը ուներ լուրջ առողջական խնդիրներ, եւ մենք իսկապես բժիշկների հորդորով շատ կարճ ժամանակում եկանք այստեղ, փառք Աստծո, որ այդ կարճ ժամանակը ստացվեց այդպես արագ լուծել հարցերը, եւ փառք Աստծո, որ այստեղ բժիշկները կարողացան փրկել նրա կյանքը։ Շատ լավ։ Սիրելի հեռուստատողներ, կարծում եմ այս հաղորդումից հետո հարցեր կարծում եմ չեն լինի։ Լիարժեք հարցի պատասխանը տրվեց, բայց ես մի քիչ ուզում եմ ավելի մենք online ենք այս ամենը, նախ ես ուզում եմ ասել, որ դու ոչ միայն ունեցար 2 շատ հրաշալի բալիկներ, այլ նաև ունեցար շատ մի հրաշալի տաղանդավոր ամուսին, հանձնել Ալբերտ Օրդինյանը, մեր շատ լավ ընկերը, տաղանդավոր դհոլահար, եւ այսպես տվյալ պարագայում քո այդ երաշտական ընտանիքը, որ դու ունեցել ես մինչ ամուսնություն, այսօր նույնպես երաշտական ընտանիք արդեն կա, նաև ունես արդեն քո ընտանիքն է։ Եվ իսկ ինչ կապված է, այո, դե իհարկե փառք Աստծո ամեն ինչ երեխայի հետ կապված, ամեն ինչ լավ է, բայց այնուամենայնիվ բազմիցս դա ասել եմ եւ եւս մեկ անգամ ուզում եմ կրկնել, ես կարծում եմ այդքան էլ կարևոր չէ, թե որտեղ է մարդը ապրում, կարևորը ինչ տեսակի մարդ է,
Hai տեսակն է ամենակարևորը տվյալ մարդու, որովհետև կարծում եմ հայրենիքը սիրում ես ամենուր, դա կապ չունի որտեղ ես դու գտնվում, հավատացեք դրանում, այո, հավատացեք, այնպես որ դա կարծում եմ առավել եւս որ այստեղ կար խնդիրներ։ Սա բնավ արդարացում չէր իհարկե, բայց ուղղակի քանի որ շատերն էին հետաքրքրված, այո, մենք պատասխանները ստացանք։ Լավ, իսկ հիմա օրինակ դու եւ Ալբերտը փաստորեն երկուս դե ձայնի հետ եք կապված, դու երգում ես, ինքն էլ դհոլնա ձայն հանում։ Այդ շատ այդ աղմուկը լինում օրինակ մեջ։ Հիմա շատ։ Ո՞նց այդ հարցը լուծում, այսինքն կա ինչ-որ ժամ է որ Ալբերտ, տեսի քո ժամն է, 2-ից 4-ը քո ժամն է, 4-ից 6-ը իմ ժամն է։ Բայց իրականում միշտ իմ ժամն է, չգիտես ինչի։ Ինքը ժամանակ չունի ինձ համար նվագելու։ Ես իրեն միշտ վայելում եմ բեմում։ Տանը աղմուկը դհոլի, աղմուկ չասեմ, դա լավ իմաստով եմ ասում։ Այդ դհոլի ռիթմերը մշտապես կան, որովհետև հիմա տղաներս էլ են նվագում, այս պահին պապիկը Արազ Օրդինյանը, որը որ ունի շատ մեծ դհոլարների ճանաչված եւ սիրված երաժիշտը, մեզ մոտ է հյուրընկալության եւ այո, պապիկն էլ հիմա էլ ավելի շատ է զբաղվում։ Ջեն, ողջունեք պապիկին, այո։ Ողջունում ենք, այո։ Այնպես որ ճիշտ է, դհոլի ռիթմերը մեր տանը շատ են, բայց դա երբեք մեզ չի խանգարում։ Բայց այնուամենայնիվ տես, ես այդ հարց ուզում էի, տայ, բայց դու արդեն կարծես թե պատասխանեցիր, ես օրինակ ուզում էի հարցնել, երեխաները կցանկանակ ավելի շատ հա դառնան դհոլար թե երգիչ, որովհետև գիտես ինչու եմ, ես տեսել եմ որ երեխաները քեզ հետ երգում են, այո, ավտոմեքենայի մեջ, ես օրինակ տեսել եմ, բայց այդ դհոլ խփելը չէի տեսել, փաստորեն դա էլ են անում, շատ երաժշտական են, երկուսն էլ սիրում են թե երգելը թե նվագելը, բայց երևի ավելի շատ նվագելը, որովհետև այսպես հերթատեսությամբ մի հատ ինչ որ նվագ լսեն, մի անգամից դհոլը երբեք հավաքած չի, ինքը այդպես դրած է տանը, մի անգամից վերցնում ու սկսում են հետը նվագակցել, երևի դհոլը ավելի շատ է իրենց ձգում։ Շատ լավ, ես նաև ուզում եմ երեխաների հետ կապված նաև շնորհավորել ձեզ, որովհետև գիտեմ Ռոբերտա գնաց դպրոց մի քանի օր առաջ, առաջին անգամ կանաչ ճանապարհ, թող շատ-շատ լավ մասնագետ դառնա, ամենակարևորը կարծում եմ դա։ Եվ Հայկու ջան, դե հիմա մի քիչ ուշ կզրուցենք, թե այս տարիների ընթացքում ինչ ես անում, ինչով ես զբաղված, եւ անպայման կխոսենք մոտակա պլանների մասին, որովհետև գիտեմ, որ շատ հետաքրքիր այսպես նախաձեռնություններ կան, քիչ ուշ անպայման կզրուցենք, հիմա պարզապես ուզում եմ անցնենք մեր հաղորդաշարի այս edge-ին, երբ մեր հյուրերի հետ մի փոքրիկ խաղ ենք անցկացնում, մենք հիմա լսելու ենք 3 հատ երգ, 3 երգ ենք լսելու, երգերը հնարավորինս այսպես ոչ ճանաչված երգեր են, եւ կապ չունի ով են երգում, ով է երգում, դու պարզապես պետք է լսես բառերը, ընդհատվելու է երգը, եւ շարունակությունը ես ասելու եմ 4 տարբերակ, որից մեկը ճիշտ է, 3-ը սխալ։ Մենք կփորձենք իհարկե քեզ այդ հաղթել, այս փոքրիկ խաղը, այո, դալիցին, եւ նաեւ մեր սիրելի հեռուստադիտողներին նույնպես հորդորում եմ մասնակցել մեզ հետ միասին, եւ տեսնենք օրինակ դուք էլ եթերից այս կողմ կհաղթեք մեր այս խաղում թե ոչ։ Պատրաստ ենք։ Այո, կփորձենք։ Փորձենք։ Եվ այսպես սիրելի հեռուստադիտողներ, Հայկուի Բաբախանյանի հետ այս պահին միասին մենք անցնում ենք մեր edge-ին, երբ փորձում ենք գուշակել, ճիշտ գուշակել երգի բառերը, եւ այս պահին մեծ սիրով խնդրում եմ հնչեցնենք առաջին երգի հատվածը։ Արի հետս քեզ տանեմ։ Ուր։ Շարունակությունը, ուր։ Շատ ճիշտ է։ Արի հետս քեզ տանեմ, առաջինը։ Տանեմ մեր տունը պահեմ։ Երկրորդ տարբերակը։ Արի հետս քեզ տանեմ, օր ու գիշեր քեզ սիրեմ։ Արի հետս քեզ տանեմ, մի հատ кайֆո տեղ գիտեմ։ Այդ մեկը բաց առենք միանգամից։ Եվ արի հետս քեզ տանեմ, դաունթաունում թողնեմ։ Վերջին երկուսը բաց արենք, հա։ Բայց ինչի՞ բաց արենք։ Դաունթաունում թողեմ, պատկերացնում ես գիշերվա օրինակ ժամը, գիշերվա 1-ին տանեն, դաունթաունում թողնեն։ Սիրունյան։ Ոչ այնքան հաճելի ամեն դեպքում։ Այո, արի հետս քեզ, այդ ի՞նչ պետք է արած լինի, որ տանի հետը ու դաունթաունում թողնե, էլի, չգիտեմ։ Առաջի երկու տարբերակները։ Առաջի երկուսը տանեմ մեր տունը պահեմ եւ օր ու գիշեր քեզ սիրեմ։ Որը տվյալ պարագայում որոշակի առումով նույնատիպ է, որովհետև տանեմ մեր տունը պահեմ, այո, որովհետև դե տունը պահել ինչ պետք անել, բնականաբար օր ու գիշեր պետք է սիրել։ Չնայած օր ու գիշեր կարելի է սիրել ոչ տունը պահելով, բայց դա արդեն ուրիշ պատմություն է, խնդրեմ։
Ես շատ լուրջ մտածեմ, որովհետև ես երկու տարբերակն իրոք կարող եմ լինել։ Ես երկը բացարձակ ինձ անծանոթ էր, մենք փորձում ենք անծանոթ, հնարավորն է անծանոթ լինել, բայց ես տանեմ մեր տունը պահեմ, օրը գիշեր քեզ սիրեմ։ Բայց կարելի է արի քեզ տանեմ մեր տունը պահեմ, օրը գիշեր քեզ սիրեմ։ Չէ, ես մեկն եմ։ Այսինքն մի տարբերակ է։ Այսինքն կամ ինքը արի հետս քեզ տանեմ, տանեմ մեր տունը պահեմ, կամ սա է, կամ արի հետս քեզ տանեմ օրը գիշեր քեզ սիրեմ։ Դե մենք այն երկու տարբերակը բացառեցինք, այսինքն այս երկու օրը գիշեր երևի սիրեմ։ Օրը գիշեր քեզ սիրեմ, սա ընտրեցիր։ Համենայն դեպս դու ընտրեցիր սա, եթե անգամ սխալ լինի, մենք դեռ երկու-երկու ունենք, կփորձենք հաղթել, ինչու ոչ։ Հուսան։ Արի հետս քեզ տանեմ օրը գիշեր քեզ սիրեմ, այս տարբերակը ընտրեց Հայկուհին, մենք հիմա կլսենք ճիշտ պատասխանը եւ կանցնենք երկրորդ երգի հատվածին։ Արի հետս քեզ տանեմ, տանեմ մեր տունը պահեմ, այս տարբերակներ, բայց կարծում եմ Հայկու տարբերակը ավելի ճիշտ կլիներ, համենց դեպքում։ Հիմա բոլորը տեսակ երկերը գրվում են տանեմ, սիրեմ։ Այո, նորմալ է, այո, մոտավորապես տեքստերը։ Օրը գիշեր իրոք։ Մեկ զրո պարտվում ենք, բայց դա ոչ մի նշանակություն չունի, որովհետև հիմա մենք միասին կլսենք երկրորդ երկի հատվածը եւ կարծում եմ արդեն ճիշտ գուշակենք, կգուշակենք, իդեպ երկրորդ երկը իրոք գուշակելու վրա է։ Այո, իրոք գուշակելու վրա է։ Խնդրեմ, երկրորդ երկի հատվածը։ Ես երկը ո՞րս է ինձ գտնում։ Այսինչ կրակ է արվում է հոգիս, Երնեք չգա էլ ինձ մոտ սիրելիս։ Երնեք չգա ինձ մոտ սիրելիս։ Հետո շարունակությունը։ Ախ, Մերի, Մերի, դու սիրուն Մերի։ Ախ, Նելի, Նելի, դու սիրուն Նելի։ Ախ, Գեղամ, Գեղամ, դու անդուր Գեղամ։ Եվ չորրորդ տարբերակ, ախ, մեջքս բռնվեց։ Որը շատ էլի հնարավոր է։ Մի խոսքով Մերի, Նելի, Գեղամ եւ մեջքս բռնվեց, որը կոչվում է ռադիկուլիտ։ Գեղամը դեռ բնականաբար իշիազ ռադիկուլիտ եւ նմանատիպ այլ Եվի ախմերի Մերի էլի։ Նելի ես քան ժամանակ տենց ինչ որ չեմ հանդիպել։ Մերի հանդիպել ես։ Լիանա, օրինակ Լուիզա Լիանա։ Լուիզա Լիանան ես եմ շատ լավ հիշում, Լիանա Լուիզա։ Կամ ախնարենը, ենթադրենք։ Այո։ Հա, հիմա դե նայ, չէ, դե որ դու ասում ես Նելի չեմ հանդիպել, բայց այնպես չէ որ Մերի հանդիպել ես։ Դե Մերի չէ, Մարի մոտա, բայց երևի Մերի, կարող է համոզում եք որ։ Չէ, ես Նելին ընտրեմ։ Ես Կարող է լի սխալում է։ Գիտես ինչի, Հայկու ջան, ես չեմ ուզում համոզել իհարկե, ես մեր հեռուստադիտողներին միշտ ասում եմ, ես հյուրերին իհարկե չեմ խառնվում, բայց ես դու որ ասացիդ պարզապես Մերի, Մերի չես լսել, այսինքն տվյալ պարագայում Նելի եւ Մերի ինքը մի էսպես հարթակի վրա է տվյալ պարագայում, կարող է լինի եւ Նելի եւ Մերի, դել չեմ ասում Գեղամի մասին, Գեղամը արդեն է դարձել հիմա այս նահանգներում, կարծում եմ մի քիչ կարա էդ էլ լինի։ Դրա համար կարող է գուցե ամենաանտրամաբանականը տվյալ պարագայում, եթե չէ սպասում Նելի, կարելի է ընտրել, չգիտեմ։ Անտրամաբանական Գեղամին եմ գնում ավելի շատ։ Դե խոսենք գեղեցիկ սերի, լավ, այդ սենս։ Դե կարևոր մասնակցությունն է։ Կարևոր մասնակցությունը։ Քանի որ ասել եմ Մերի, չեմ հրաժարվում իմ Մերից։ Չես հրաժարվում։ Ես օրինակ չգիտեմ, ես չգիտեմ ճիշտ պատասխանը, խափեցի, բայց ամեն դեպքում չգիտեմ ինչ։ Օրինակ մի տեսակ կընտրեի ամենատրամաբանականը, երևի, չգիտեմ, գուցե։ Նելի։ Ես չեմ համոզում։ Տարբերակ։ Մերի։ Մերի։ Դե պարտվել, պարտվել է։ Շատ լավ, Մերին ընտրեց Հայկուի Բաբախանյանը, Մերի տարբերակ ընտրեց, նա չլսեց իմ հորդորներին եւ լսենք ճիշտ պատասխանը եւ կանցնենք երրորդ երկի հատվածին։ Եվ կանցնենք երրորդ սխալ պատասխանին։ Ha ha ha!
ների. Դե ես չի գիտեմ։ Ես շատ լավ։ Ես քեզ ասացի, սա գուշակելու վրա էր։ Պարզապես թե որովհետև ինքը կարան եւ մելի կարան եւ նելի եւ կարան եւ լինիթ։ Իսկ ժողովրդական չի երրորդը գոնե։ Երրորդը մենք անպայման կ 2-0 պարտվենք, բայց հիմա պետք անպայման երրորդը գոնե պետքա հաղթենք եւ հիմա կփորձենք իր արե տանենք։ Համենայն դեպս դու այնպես չի որ սխալ ասացիր, որովհետև ինքը Դե ես մի քիչ շատ էս երկերից, սենց որ Երրորդ երկն ենք հիմա իսպանին լսում, Հայկու հետ միասին եւ կփորձենք գուշակել ճիշտ պատասխանը։ Թե դուրը չբացես ցավը տանեմ, ես կտխրեմ առանց սեր, ու թե դուրը չբացես ցավը տանեմ, կմեռնեմ ես առանց քեզ, ու թե դուրը չբացես ցավը տանեմ, պատուհանից ներս կգամ, այդ մեկը մտածում էին ինքն, եւ ու թե դուրը չբացես ցավը տանեմ, էլ քո ցավը չեմ տանի, ես կտխրեմ առանց սեր, կմեռնեմ ես առանց քեզ, պատուհանից ներս կգամ, Էլ քո ցավը չեմ տանի։ Կարո՞ղ է պատուհանից ներս կգամ։ Ես չգիտեմ։ Կարո՞ղ։ Դե եթե որ Կարո՞ղ է թուղթը սենց թեքի։ Հա, խնդրեմ։ Հա, դենց։ Հա, չենք գրած չէ ճիշտ պատասխանում։ Ու թե դուրը դարի տրամաբանորեն եթե նայ, ու թե դուրը չբացես, դե բնականաբար ինչ պետք անի։ Եթե դուրը չբացես, կտխրեմ առանց էր, դե գիտես ոնց է, դուրը չբացես, կտխրեմ, դե տղամարդ է, ինչ անաշարակում, որ դուրը չբացես, ուրեմն հա։ Հայ տղամարդ ինչա, որ դուրը չբացես, ես կգնամ կսկսեմ լացել, իհարկե ոչ, եթե պակաս։ Կմեռնեմ ես առանց քեզ, էլի չի սազում, որովհետև ինչ հիմա ուրեմն միゃ լույս, դուրը բացում, բացը կբացենք, պատուհանից ներս կգամ տրամաբանորեն։ Եվ դուրը չբացես, ել քո ցավը չեմ տանի, էլի որոշակի առումով ինչու՞։ Դե պատուհանից երևի ներս կգամ, տենց հա։ Էտենք բնա։ Պատուհանից ներս կգամ։ Պատուհանից ներս կգամ, տարբերակդ։ Շատ լավ։ Հայկուի Բաբախանյան ընտրեց պատուհանից ներս կգամ, այսինքն ու թե դուրը չբացես, ցավը տանեմ, պատուհանից ներս կգամ։ Կտեսնենք դա ճիշտ է թե ոչ, եւ արդեն կշարժվենք առաջ։ Այո, այո։ Վերջապես։ Վերջապես, այո։ Բրավո, շատ լավ դու խաղացիր եւ կարծում եմ շատ հետաքրքիր մեզ մոտ խաղը ստացվեց եւ բացարձակապես այդ պարտություն չկա։ Իդեպ, նայ սիրելի հեռուստատիտողներ, նայ հետաքրքիր դուք ինչպես խաղացիք, ինչպես ստացվեց։ Կարո՞ղ նայ այդ մեկնաբանություններում նայ գրեք, իմանանք, դուք հաղթում եք խաղերում թե ոչ։ Շատ լավ։ Հայկուի ջան, դեմ հիմա անցնենք առաջ, այ հիմա կխնդրեմ արդեն փաստորեն 2008 թվականից սկսեցիր համերգներով գալ եւ արդեն 2018 թվականին, այսինքն տվյալ պարագայում կապված երեխայի հետ արդեն մշտապես բնակվեցիր այստեղ, բայց այնուամենայնիվ ես շատ լավ գիտեմ, ինչը շատ ողջունելի է, դու շարունակում ես քո գործը, շարունակում ես երգել, շարունակում ես ուրախացնել մեր հանդիսատեսին այստեղ գտնվող, եւ նաեւ կցանկանամ իհարկե խոսենք այդ ամենի մասին եւ իհարկե մոտակա պլանների մասին, այ հետաքրքիր ինչ է սպասվում։ Շատ լավ։ Նախ ասեմ, որ մինչ այստեղ գալը 18 թվականին, այդ 2008-ից հետո համերգներին հաջորդեց 2013 թվականի մեծ մենահամերգը Երևանում, այո, Արամ Խաչատյան մեծ համերգասրահում, որը շատ մեծ այսպես ալիք ունեցավ եւ բավականին շատ լավ անցավ։ 2018 թվականին այստեղ գալուց հետո սկսեցի աշխատել, ունեցա իմ հաղորդումը հերսոնկերությամբ։ Օ, կոլեգա։ Որ ես ինչ երբեք չի պատկերացնում այդպես հաղորդավարի կարգավիճակում, բայց եւ ստացվեց եւ այդ հաղորդումն էլ բավականին հաջողեց եւ նաեւ եթեր գնաց Հայաստանում, այստեղ է արդեն հերսոնկերությամբ եթեր գնում։
Ha, այս պահին հաղորդումը եթերում չկա, բայց ես շարունակում եմ, աշխատում եմ մեծ ռեստորանում։ Դու շարունակում ես, այո, երկում ես։ Իհարկե, այստեղ ունենում ենք գեղեցիկ հարսիկներ, որոնց այդ հարսանեկան առողությունը քողի եւ այլն ծաղկեցնում եմ մեր կրկին ժողովրդական եւ աշուական երգերով։ Եվ առաջիկայում ունենք նաեւ նորություններ, նորություններ։ Այդ նորությունները դեռ չենք բացահայտում։ Մեկի մասին կարող եմ խոսել այս պահին, մնացածը թող մնա դեռևս այսպես փակագծերում։ Շատ շուտով Լոս Անջելեսում կբացվի առաջին աշուղական դպրոցը։ Ջիվանո անվան աշուղական դպրոցը, որի սանը եղել եմ 8 տարեկանից ես։ Երկու օր առաջ հանդիպեցի պարոն Պողոսյանին, Թոմաս Պողոսյանին, ով էստեղ էր այդպես մի քանի օրով հյուրընկալել եւ շատ մեծ անակնկալի եկա, երբ ասեց աղջիկս, իսկ ինչու՞ չես մտածում այստեղ Ջիվանու դպրոցի մասնաճյուղը բացելու մասին։ Այսպես մի անգամից սառեցի եւ ճիշտ եք ասում, հիմա լուրջ եք ասում, պարոն Պողոսյան, որովհետեւ ինձ համար շատ մեծ անակնկալ էր եւ այսպես չգիտեմ մի անգամից, եթե իհարկե ձեր թույլտվությունը կա, ինչու ոչ, ես ինքս շատ մեծ սիրով, որովհետև այն, որ ես այդ դպրոցից սկսել եմ իմ քայլերը ու հիմա կարող եմ նաև ունենալ այդ դպրոցը եւ սաներ ունենալ այդտեղ, որոնք կկրթվեն նույն սկզբունքներով, ինչպես որ ես տարիներ առաջ, դա ինձ համար մեծ պատասխանատվություն է եւ պատիվ։ Այնպես որ, սիրելի հեռուստատիտողներ, շատ շուտով դեր մանրամասների մասին կխոսենք, օրը, ժամը եւ որտեղ է լինելու հասցեն դեր կասենք, բայց հուսամ, որ մինչեւ տարվա վերջ դպրոցը արդեն կբացվի։ Շատ լավ, ես կարծում եմ իրոք շատ այսպես շատ շատեր ուրախացան հիմա լսելով այս նորությունը, որովհետեւ կարծում եմ շատ շատ երեխաներ իհարկե ծնողները ամենայն դեպքում իհարկե կցանկանան, որպես իրենց երեխաները անպայման հենց աշուղական այդ երկերին սովորեն։ Ես վստահ եմ, որովհետև շատ անգամներ է եղել, երբ ինձ փողոցում, խանութում, դպրոցում հանդիպել են ծնողները, տատիկները եւ հարցրել են, ինչու՞ չեք պարապում։ Եվ ահա եկավ պահը, որ այնպես որ խնդրում եմ այսուհետ, որ խանութներում հայկուն տենում եք, էլ չհարցնեք, տարեք երեխեքին եւ վերջացրեք դրանով ամենը։ Այո։ Ես նաեւ Հայկու ջան ուզում եմ ասել, որ ես գիտեմ, որ դու այս ժամանակահատվածում նաեւ ստացել ես պատվոգրեր, ստացել ես Լոս Անջելեսի քաղաքապետից, Գլենդելի քաղաքապետից, նաեւ սենատորներից ես ստացել, այսպես այ ինչ պատվոգրեր են, կնշես, այսինքն ինչ պատվոգրեր են, ինչ մասն է։ Այո, բոլոր պատվոգրերն էլ վերաբերում են երկի, այո, գործունեությանը, որ այս տարիների ընթացքում լինելով Միացյալ Նահանգներում պահել, պահպանել, պրոպագանդել եւ տարածել եմ ժողովրդական աշուական երգը, ինչու՞ չէ նաեւ այնտեղ նշվում է հաղորդման մասին, որը որ եթերում եղավ 3-3.5 տարի, որը որ շատ ուսուցողական էր եւ շատ կարծում եմ, որ շատ կարեւոր նշանակություններ համենայն դեպս այստեղ մեր համայնքի համար, որովհետեւ նմանատիպ աշուական ուսուցողական, ո ինքը միայն աշուական չէր, այսպես ասեմ, ընդհանուր երաժշտական կոմպոզիտորական հաղորդում էր եւ շատ կարեւոր էր այս համայնքի համար։ Բայց դե ինչպես գիտենք, ցավոք սրտի հովանավորներ եւ այլն, դե ամեն ինչ իհարկե, ամենայն դեպս կարծում եմ այսօր դու արդեն գտել ես լավագույն լուծումը, որովհետեւ ստեղծելով դպրոց եւ երեխաներին կրթելով, սովորեցնելով երեխաներին, այդ ամենը կարծում եմ լավագույն լուծումը իհարկե կլինի։ Վստահ եմ։ Երևի դա էլ մի հատ այսպես քայլ էր, որ ժողովրդին գրավենք դեպի այս կողմ, որ այստեղ էլ կա նման նախագիծ, կամ ես այս պահին այստեղ։ Իսկ մեր MJTV հեռուստաընկերությունը, լավագույն հեռուստաընկերությունը անպայման կնպաստի կաջակցի եւ այդ երեխաներին ինչու ոչ նաեւ կհյուրընկալի մեզ մոտ։ Եվ այո, իսկապես։ Շնորհակալություն նաեւ, որ այս մասին առիթ ունեցա հենց ձեր հեռուստաընկերությամբ առաջին անգամ բարձրաձայնելու։ Շատ լավ, Հայկու ջան, դե կսպասենք իհարկե այդ բոլոր շատ հետաքրքիր նորություններին, ես կարծում եմ դա կստացվի եւ շատ լավ է լինելու ամեն ինչը, եւ մեր հաղորդման ավարտին այդ փոքրիկ անակնկալի մասին, որը պարտադիր մենք խնդրում ենք մեր հյուրերը անում են,
Երկիչների, երկչյուների դեպքում սիրված մի երգ ենք վերցնում, մի քիչ ձևափոխում ենք, ստեղծում ենք իրավիճակ եւ խնդրում ենք, որպեսզի մեր հյուրը ուղիղ եթերում կատարի այն։ Հիմա քո պարագայում մենք քո շատ մի սիրված երգերից որոնում երգն ենք վերցրել, այսպես եւ որոնում երգը շատ գեղեցիկ երգ է սիրել երուստադիտողներ եւ Հայկու ջան, մենք ստեղծել ենք այսպեսի իրավիճակ։ Դե գաղտնիք չէ, որ տղամարդիկ այսպես մեքենաների հանդեպ թուլություն ունեն, չէ՞։ Դե այսպես ավելի շատ լավ էսպես ասեմ, որովհետև պրակտիկապես չեմ տեսել, որ կինը այդքան դողա մեքենայի վրա, որքան տղամարդը։ Տղամարդը կարող է այդքան չդողա կնոջ վրա, չկա։ Կնոջից ավել պահում։ Կնոջը, ահա, մեքենան ավելի շատ լավա պահում, քան կնոջը։ Հիմա նայ, պատկերացնենք մի իրավիճակ, երբ կինը վերցրել է ամուսնու ավտոմեքենան, դե այդ անգամ կամ չունի ավտոմեքենա, կամ իր ավտոմեքենան չի վերցրել, վերցրել է ամուսնու ավտոմեքենան եւ այնպես է ստացվել, որ մեքենան խփել է, բարեբախտաբար թեթև քսել է, ասենց ասեմ, եւ հիմա նայեք, իրավիճակը այնպեսին է, Հայկու ջան, որ կինը գալիս է տուն եւ ամուսնուն հայտնում է, որ նա ամուսնու ավտոմեքենայով, բայց իր մեղքով, նա անպայման իր մեղքով թեթևակի ավտոմոտորի ենթարկել։ Գալիս է եւ ամուսնուն ասում է, այ հիմա այդ իրավիճակը պետք է լինի եւ դուք խնդրեմ երգես, ես խնդրեմ ծանոթացի երգի բարերին, այո, առաջին անգամ է ծանոթանում, կխնդրեմ մի երկու րոպե ծանոթանաս երգի բարերին եւ մենք կփորձենք։ Իսկ ես սիրել երուստադիտողներ, ինչ Հայկուին ծանոթանում է տեքստին, եւս մեկ անգամ սիրով ուզում եմ ներկայացնել, խոսել մեր նախագծի գործընկերների մասին։ Armenian Evening նախագծի հովանավորն է Զարթ Ոսկյա իրերի խանութ սրահը, որտեղից դուք կարող եք ձեռք բերել բարձրակարգ լյուքս դասի եւ նորաձևության վերջին խոսքին համահունչ ոսկյա զարդեր ցանկացած առիթի համար։ Կարող եք ձեռք բերել ամուսնական մատանիներ, ոսկյա շղթաներ, կախազարդներ, թևնոցներ, ձեր իսկ պատվերով հեղինակային եւ սերտիֆիկացված զարդերի չկրկնվող տեսականի եւ համաշխարհային բրենդների էքսկլյուզիվ տեսականի։ Սա հատուկ ձեզ համար է, այնպես որ պատվիրեք եւ ունեցեք այդ ամենը։ Եթե այս պահին գտնվում եք Հայաստանում, գտնվում եք Երևանում, միանգամից այցելում եք Խորենացի 24 հասցե, հայտնի ոսկի շուկա, եւ այնտեղ 4-րդ համարի խանութն է Զարթ Ոսկյա իրերի խանութ սրա, այս ամենը կարող եք այնտեղից ձեռք բերել, պատվիրել, կամ եւ իհարկե զանգահարել գտնվելով Հայաստանում 077 99 33 44։ Իսկ եթե գտնվում եք Հայաստանից դուրս, կապ եք հաստատում WhatsApp-ի միջոցով +37491 40 76 34։ Նաև մեր նախագծի գործընկերն է 911 Detox Center-ը, մի կազմակերպություն, որը օգնում է մարդկանց, ովքեր ունեն վնասակար սովորություններ, վերադարձնել լիարժեք կյանքի։ Այնպես որ եթե կան մարդիկ ձեր շրջապատում, ովքեր մի քիչ ունեն այդ խնդիրները եւ ցանկանում են ձեր փազատվել, ունեն այդ վնասակար սովորությունները, օգնեք այդ մարդկան, ձեր մեկնեք եւ ուղեկցեք դեպի այս կազմակերպությունը, որի անունն է 911 Detox Center։ Հեռախոսահամարն է 409-9000-911։ Եվ ես շրջում եմ դեպի Հայկու։ Շատ հետաքրքիր փոխել եք իմիջիայից բառերը։ Շատ նման իրավիճակ, նման ավելի։ Հայկու ջան, դե սիրելի երուստադիտողներ, այս պահին կփորձենք Հայկուի Բաբախանյան հենց հիմա AMJ TV ուղիղ եթերում, որոնում երկը ձևափոխած երգում է մի կին, ով վերցնելով իր ամուսնու ավտոմեքենան, իր մեղքով թեթևակի այսպես մեքենան խփել է, այսպես ասեմ, եւ եկել այսենց աչքերով կանգնել է ամուսնու առաջ եւ ոսմա, գիտես, այսենց, այ թե ոնց ասենց, հենց հիմա մենք միասին կլսենք, խնդրեմ։ Բարին ապաստակ։ Այո։ Սիրելիսներ, ներիր այս անձ,
մեքենան վարում էի, մեկ հապանելով ու խփեցի կողքով, ասա մեղքս որ նեվոր ներացա, ինչ որ ասի մասին էդ խիմորացա, ձև դվեց տխուր պահին թող իր հերացա, ասա մեղքս որ նեվոր հոտեցի, նամրոտ դեմքով դեպի ինձ պարզեցի, բանալիները վերցրեցիր, թող իր գնացի. Շատ լավնա. Բրավո. Հայկու ջան, բրավո, քեզ ասում եմ, իրոք շատ հրաշալի երգեցիր, և կարծում եմ այստեղ պարզապես շատ, այսպես տիպիկ էր, շատ անգամ շատ տիպիկ էր մեյքափանելով այդ պահը, բայց փառք Աստծո, որ մինչ օրս վթարներից խուսափել եմ։ Այո, և առհասարակ, սիրելի հեռուստադիտողներ, չնայած լինեմ անկեղծ, ես դա իմ կարծիքն է, սուբյեկտիվ, կանայք անհամեմատ ավելի լավ վարորդներ են, քան տղամարդիկ, դրանում կասկը չկա։ Այո, դա փաստ է։ Մի հատ ավելի մոտ վերջում կասեք։ Ալբերտ ջան, ուրեմն կան հանգիստ թող Հայկուին մեքենան վար։ Պեչի ամեն օր ասել։ Զգուշ կամաց, զգուշ կամաց։ Շատ լավ։ Հայկու ջան, շնորհակալ եմ քեզ անչափ, կարծում եմ շատ հետաքրքիր երեկո ունեցանք, նորանոր քեզ հաջողություններ եմ մաղթում, նորանոր բեմեր, և կարծում եմ այդ նախաձեռնությունները, այդ այն ինչ նպատակ ունես, անպայման շատ շուտով իրոք կհասնես այդ նպատակներին, և հետագա սերունդը նույնպես այդ ամենը այն քո տաղանդից, այսպես կփոխանցես նաև մեր ապագա սերնդի։ Շնորհակալ եմ ես էլ հրավերի համար, Արմեն ջան, նաև ուզում եմ ձեր հեռուստաընկերության AMG հեռուստաընկերությանը շնորհակալություն հայտնել, իսկապես այսպես ջերմ և լիաթոք երեկո ունենալու համար։ Շնորհակալ եմ անչափ։ Սիրելի հեռուստադիտողներ, կհանդիպենք արդեն հաջորդ հինգշաբթի կրկին 22:30 ուղիղ եթերում AMJ TV, այնպես որ առողջ եղեք և սպասեք մինչ մյուս հաղորդմանը։ Հաջողություն։ Նախագծի հովանավոր Զարթխանու ծրահ։Ծանոթացեք Զարթխանու ծրահ։ Բարձրակարգ, լյուքս դասի և նորաձևության վերջին խոսքին համահունչ ոսկյազարդեր։ Ցանկացած առիթի համար 1 հարկի ներքո։ Զարդխանութ սրահում կարող եք գտնել ամուսնական մատանիներ, ոսկյա շղթաներ, կախազարդեր, թևնոցներ ձեր իսկ պատվերով։ Հեղինակային և սերտիֆիկացված զարդերի չկրկնվող տեսականի, համաշխարհային բրենդերի լավագույն նմուշներ։ Պատվիրեք իրապես չկրկնվող զարդեր և մեր մասնագետները կպատրաստեն ձեր երազած պատվերը, իսկ մեր անձնակազմը կօգնի ձեզ կատարել ճիշտ ընտրություն։ Զարդ, ոսկյա փայլով առանձնացող ոչ։ Նախագծի հովանավոր 911 Detox Center։